Եկել եմ ասեմ, որ դիմակավորված անձանց այս պատմությունը կեղծ դրոշով օպերացիայի վառ օրինակ է։ Նենց ոնց որ ռուսները Ֆրանսիայում այդ օպերացիաներից մեկը սերբերով իրականացնում էին, բայց նենց էին անում, որ մարդիկ մտածեն, որ դա դաշնակցականներն են անում, կամ այդ մսկիթների դեմ գործողությունը, որ ուզում էին տպավորություն ստեղծեին, որ ծայրահեղ իսլամիստներն են անում։ Նենց էլ ստեղ կլասիկ ռուսական ակցիա է, որի նպատակն է տպավորություն ստեղծել, որ դա անում են ղարաբաղցիք, այդ թվում ղարաբաղցիքի դեմ լարում ստեղծելու համար։ Նենց որ հորդորս բոլորին՝ սրանի արձագանք ղարաբաղցիքի դեմ լարում չլինի, սրանի արձագանք խուճապ չլինի, որտեվ հստակ գործողություն է, որի նպատակն է այդ թվում նաև խուճապ տարածելը։